Երկիչ Սարոթովմասյանը Ինստագրամյան իր էջում ընտանեկան և անձնական հրապարակումներ հաճախակի չի անում։ Նրա հրապարակումները հիմնականում աշխատանքային բնույթ ունեն։ Սակայն այսօր երկչի հայրը նշում է ծննդյան տարեդարձը և օրվա արթիվ Սարոն հայրիկի հետ համատեղ հոլովակ էր հրապարակել ու դրանքից գրել. Ինչքան ուշադիր լինեք ձեր ծնողներին, թող Աստված 1 միլիոն անգամ ձեզ հետ տա։ Ծնունդդ շնորհավոր աղբերես։ Հայկական շոու բիզնեսի որոշ ներկայացուցիչներ խնամքով թաքցնում են իրենց անձնական կյանքը և երբեք չեն խոսում իրենց կողակիցների մասին։ Նրանց թվին է պատկանում նաև երգիչ Սարոթովմասյանը։ Վերջինս իր ամուսնությունը բոլորից գաղտնի էր պահել տարիներ առաջ երգչի ամուսնացած լինելու մասին լուրը հանրությունն առաջինն իմացավ երգչուհի Նանայի շնորհիվ։ Վերջինս Facebook-յան իր էջում լուսանկար էր հրապարակել գրելով. «Ես Սարոն և Սարոյի կինը Տաթոն»։ Սարոյի սոցցանցերի էջերում հնարավոր չէ կնոջ հետ համատեղ հրապարակումներ գտնել, բայց երգիչը ժամանակ առ ժամանակ նրան շնորհակալություն է հայտնում իր կյանքի ամենամեծ պարգևների, երեխաների համար։ Իր հարցազրույցներից մեկում Սարոն ստովանել էր, որ չի սիրում խոսել անձնական կյանքի մասին, երբեք չի խոսել և չի էլ սիրում պատասխանել նման հարցերի։ Փոխարենը երգիչը կնոջ հետ Աթևին նվիրված երգունի սրտիս անուն վերնագրով, երգում խաղարկված է նրա անունը. «Թող իմ սերն ու կյանքը քեզ Աթև նախադասությամբ»։ Երգի ավարտին մենահամերգի ժամանակ Սարոն իր խոսքն էր ուղել կնոջը. «Շնորհակալ եմ քեզ Աթև, որ ինձ պարգևել ես իմ կյանքի ամենամեծ հաղթանակին, Վիկտորիային»։ Նշենք, որ այժմ երգիչն ու կինը մեծացնում են 3 երեխաներին, նրանք ունեն 2 դուստր և 1 որդի։ Ինչ-որ մի տեղից բարի, առավոտ բոլորին, լավ որ եմ մաղթում բոլորին, այս հրաշալի եղանակին արդեն քայլել եմ 9 կիլոմետր առանց Արամ Մենպետրիի օգնության։ Արամ ջան, եթե այստեղ ես, շվցրու ինչ-որ մի տեղից։ Արամ! Արամ! Արձագանքը, բա ինչ հավեսա, Արամ! Չէ, Սարոն ջան, ես մի քիչ սխալ տեղ ես ման գալիս, ես այդտեղ չեմ, ես ձոր մեկի կողմերն եմ, տես մի քիչ որ վերև բարձրանաս, այդտեղ, սպասում եմ, արի։ Արամ Մենպետրի, ահա, պորտս տեղը դրեցիր ծովի ափին քայլելով, իբր դու Նաբերեժնի ձորում ես, երբ ես մի քանի ժամից ցույց կտամ, համբերի ապեր, լավ, համբեր եմ, համբեր եմ, համբեր եմ։ Ես իմ համար ձորով քայլում էի, Արամ Մենպետրի, համբերի կտեն, տեսնե։ Հե ապեր, տեն ասեսակո հալը ազջան։ Այմ արդեց սարկացա ֆոտոշոպ այն երևում է, սուտա էտ։ Չէ։ Եթե դու տենց, ուրեմը ես էստեղ պատրաստություն եմ տեսել, այսն ծեղաներ եմ փրել, տենց որ սպասում ենք ես, ընգեստեր կհաստատի։ Սարո, ադե։ Արի, Սարո, արի, մերսի։ Սամալոտով ա զարմաստում ինձ, համերգ եմ տալու հեսա, սամալոտ։ Hi, Aram Mpetri. Aram, wait, I'm coming. Okay. Սար ջան, ախր սենց չեղավ է, ապեր, ուտելիքները դրած, ես մարդիկ սաղ, ստեղ պատրաստությունը տես, ուր ես, իշքանից կլինես, ասա, ինչ անենք։ Всегда говорил: «Саро, сынок, слушай, цасру сколько можешь в этой жизни, цасру ампайман, цасру сколько можешь».
ավատ Հայաստան Թող տանի անցյալը իր հետ լացուց ավ ու վիշտ Հայաստան Թող մնան հերու հերու խավանեն ու թախից Հայաստան Թող մնան հերու հերու խավանեն ու թախից Հայաստան Սիրելի ներկաներ, ես Սարո Թովմասյանն եմ, սա իմ վարորդական իրավունքն է, միշտ փորձել եմ գտնել այն մարդուն, ով ունի իմ անուն ազգանունից եւ խնդրեմ հրաշալի անձնավորություն։ Ես Սարո Թովմասյան եմ, գտա իմ անունից աղբոր ընկերոջը։ Ուրախ եմ, որ Guardo en el cajón los malos recuerdos de mi corazón, nada más que lo bueno. Canción en mi sentimiento Sin esa carita no puedo vivir Niña dime dónde estás que te estoy llamando Niña dime dónde estás que quiero estar contigo Gitana dime dónde estás Que te estoy llamando Niña, cuando sale quiero saber dónde va Սիրելի ընկերներ, ուզում եմ սրտան շնորհակալություն հայտնեմ այն բոլոր այն մարդկանց, ովքեր որ հիշել են եւ շնորհավորել են իմ ծննդյան տարեդարձը։ Շատ շատ զգացված եմ, իմ խորին շնորհակալություն եմ հայտնում բոլոր իմ ընկերներին, բոլոր իմ հարազատներին, ովքեր որ հիշել են ինձ։ Եվ ուզում եմ դիմեմ այն մարդկանց, ովքեր որ դեռ չեն շնորհավորել իմ ծննդյան տարեդարձը, ուզում ասեմ դեռ մի քանի ժամ կա, կարող եք ինչու չշնորհավորել, որովհետեւ Կյանքը ժիզնի պես բան է, մի օր էլ ձեր ծնունդը կլինի։ Շնորհակալ եմ բոլորիցին, շատ-շատ։ Սիրով շնորհավորում եմ բոլոր սիրահար զույգերին, բոլոր սիրահարվածներին Սուրբ Սարգսի տոնի կապակցությամբ։ Ես ի՞նչ էի գուտ։ Մաղթելով ամենալավը և ամենալուսավորը, սիրելի սիրահար զույգեր ջան, իրար հետ լավ եղեք և թող սերը ձեզ տա թևեր և երազանքներ անի։ Գնաց։ Oh,
Սարոն հենց նոր իմացա, որ վիդեոները շատ լավ աշխատում է եւ ֆոլովերներ ապրում եւ հիմա հրաշալի վիդեո անում, որ գակ ժողովուրդ փայք էս է Սարոն։ Լծվեք իր Instagram-ը, լծվեք։ Ինչ սկոր ավել, բարի շիշ։ Բարի թրիշ բոլորիս, ամփորձանք հասնել դեպի։ Դու մենակով չես կարա բարձրանաստում։ Կարա բարձրանա։ Ոնց կբարձրանաս մենակով։ Դուն եմ բարձրանում, ես տեղը գիտեմ։ Չգիտես դու։ Գիտեմ, ես մեծ եմ։ Մեծ ես արդեն։ Հա, մեծ եմ, ես տեղը ոնց գիտեմ։ Լուրջ, լավ։ Դե տեղը իմանաս, հեսա կտենաս, որ ես տեղը գիտեմ։ Լավ։ Արգասնդա։ Այո։ Ասկարու միշմյորի արգասիտի սամ գելյոր իսպարի շուշմինի շուշմինի միշիր մակրիսինդի ես արգյորմս շուշս գյորմս գյորմս շուշմինի արգասնդա միշմ ասկարու Ուզում եմ ներկայացնեմ ձեզ իմ հրաշալի օրկեստրը։ Մենք միասին կփորձենք ձեզ համար մի հրաշալի երգ երգել։